Նախորդ օրերին բազմիցս երկելով Ադրբեջանի ռազմական գերատեսչության հաղորդագրությունները, թե հայկական կողմը գնդակոծել է Քելբաջարի ու Լյաչինի ադրբեջանական դիրքերը, Հայաստանի պաշտպանության նախարարությունն այսօր տեղեկացրեց, որ հակառակորդի կրակոցից զոհվել է կրտսեր սերժանտ Արման Սարգսյանը, նշելով, որ դեպքը տեղի ունեցել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված մարտական դիրքում. Հայկական կողմը սակայն չի հստակեցրել տեղանքը։ Ավելի ուշ քննչական կոմիտեն տեղեկացրեց, որ 20-ամյա զինվորը զոհվել է երեկոյան 10-ի շրջանում ադրբեջանական կողմից գլխի շրջանում ստացած հրազենային վնասվածքից։ Հայաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունից մոտ 1 ժամ անց Ադրբեջանի ռազմական գերատեսչությունը հերքեց, որ հայ զինծառայողը սպանվել է ադրբեջանական կողմի կրակոցից։ Առավոտյան ադրբեջանական կողմի հաղորդագրության համաձայն հայկական զինված ուժերն են գնդակոծել Քելբաջարի շրջանի Զիվել գյուղի մոտ տեղակայված իրենց դիրքերը։ Զիվելը գտնվում է հայաստանյան Վերին Շորժա բնակավայրի մոտ, Վարդենիսին հարակից Վերին Շորժա եւ Կուտ գյուղերի համայնքապետերն այսօր ազատությանը փոխանցեցին, որ իրենց սահմանամերձ գյուղերի ուղությամբ իրավիճակը ընդհանուր առմամբ կայուն է, թեև նախորդ օրերին, ինչպես հաճախ է տեղի ունեցել 44-օրյա պատերազմից հետո, գյուղերում կրակոցներ են լսել։ Վերին Շորժայի համայնքապետ Արտյոմ Երանոսյանը հավելեց, թե գյուղաշխատանքներն անգամ չեն դադարեցրել։ Հանգիստ է, նորմալ։ Վերջին օրերին լարվածություն նկատվում էր Վերին Շորժայի ուղությամբ։ Մի ամսին մեկի օրը ինչ-որ կրակոցների ձայն է լսվել, հարցրել եմ մեկ, ամսին մեկի։ Սեպտեմբերի։ Այո։ Իսկ հիմա ինչ վիճակ է այսօր։ Հանգիստ, ասում եմ հանգիստ է։ Հիմա կոմբայնը դաշտում ունձանում, սորեն եմ կաղում, իմ դաշտեն դե ծանածա, որ տղերք հետ խոսեցի, հանգիստ կոմբայնը դաշտում կաղանում, բայց հետոր կրակոցները շատ է լսել։ Վերին Շորժային հարևան Կուտի գյուղապետ Գրիգորի Ավակյանի խոսքով իրենց մոտ բնականոն կյանքը շարունակվում է։ Չէ, նորմալ է մեր մոտ վիճակը, մարդիկ բնականոն կյանքով, ոչ մի խոչընդոտ չկա առայժմ, թե հետո ոնց կլինի, չգիտենք, կրակոցներ կան, ոնց էլ չլինի, կրակոցներ լինում են։ Իսկ վերջին օրերին այդ կրակոցները ավելի հաճախակի են դարձել։ Չէ, նույնը, նաև տարբերությունը այդքան շատ չեմ նկատում։ Ուրբաթ օրվանից երբեմն օրական 2 անգամ երկելով հրադադարի խախտման մասին Բաքվի պնդումները, Երևանն այսօր ընդգծեց, որ Ադրբեջանի այս գործելաոճը չի նպաստում սահմանային իրավիճակի իրական կայունացմանը։ Ընդ որում Բաքվի պարբերական այս մեղադրանքները հաջորդում են անցած շաբաթ Բրյուսելում Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների բանակցություններին։ Այս հանդիպումից օրեր անց արտգործ նախարար Արարատ Միրզոյանը հայտարարեց, թե Ադրբեջանը միտված է տապալելու խաղաղության գործընթացը եւ ուժի կիրառման միջոցով շարունակելու էթնիկ զտումների իր քաղաքականությունը։ Այս օգոստոսի սկզբին Արցախում մարտական գործողությունների վերսկսումից առաջ, որոնց հետևանքով հայկական կողմը 2 զոհ եւ շուրջ 2 տասնյակ վիրավորներ տվեց, Ադրբեջանը դարձյալ հաղորդում էր հայկական կողմից հրադադարի խախտումների մասին։ Ստեփանակերտն ու Երևանը հերքում էին այդ հաղորդագրությունները։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի վերջին տվյալների համաձայն, այս տարվա առաջին կիսամյակում Հայաստանի ու Արցախի զինված ուժերում 30 զինծառայող է մահացել, նրանցից 9 հրադադարի ռեժիմի խախտման հետևանքով։